Ohaniani. Ողջուն ձեզ, սիրելի հայրենակիցներ. Ես առաջին անգամ եմ այս հանրահավաքներում, բայց դա չի նշանակում, որ ես կողմ եմ այն ամենին, ինչ տիրում է այսօր Հայաստանի Հանրապետությունում, այն կառավարման համակարգին, որ այս տարիների ընթացքում, այս 2.5 տարիների ընթացքում ծախողել է մեր գործունեությունը բոլոր ոլորտներում։ Իմ համար մեծ պատիվ է այսօր խոսել մեր ժողովրդի առջև, մեծ պատիվ, թեկուզ այսօր երեկվա նման այնքան շատ չեն այստեղ գտնվողները եղանակային պայմաններից ելնելով, բայց նույնիսկ եթե մի փոքր խումբ, մեկ մարդ էլ այստեղ գտնվեր, ես պետք է շփվեի և իմ խոսքը ասեի ցանկացածին, որովհետև մեր պետությունը սահմանադրության համաձայն մարդակենտրոն պետությունը և յուրաքանչյուրս մեզանից պետք է մեր ներդրումն ունենք մեր երկրի առօրյայի և բացի դրանից նաև մեր երկրի զարգացման համար, այնպես որ իմ համար մեծ պատիվ է այստեղ գտնվել։ Տարիների վեր ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը, ունեցել եմ երագույն գլխավոր հրամանատարներ, անձինք, որոնք որ ճանապարհ են անցել, կերտել են այսօրվա մեր 30 տարվա նորագույն պատմությունը, բայց իմ համար միանշանակ ամենագերագույն հրամանատարը մեր ժողովուրդն է եղել, մեր պետականությամբ և այն գործունեությամբ, որ պետք է մենք արժանի և զարգացած ապագա ունենանք։ Հարգելի հայրենակիցներ, ես այսօր չեմ խոսելու պատերազմից, պատերազմի ելքը, ձախողումները ակնհայտ են, ակնհայտ են այն ստորագրված փաստաթղթով, որը որ մեր համար շատ վատ փաստաթուղթ է, և այդ փաստաթղթի իրադրությունից դուրս գալու համար մենք մեծ ջանքեր պետք է ներդնենք, որպեսզի կարողանանք և առօրյան և հետագա մեր պետության զարգացումն ապահովենք, բայց միայն մեկ բան կարող եմ ասել, այս պատերազմում հայկական բանակը, արժանի հայոց գեներալները, արժանի հայոց հրամանատարներն ու զինվորները չեն պարտվել, պարտվել է իշխանությունը, պարտվել է իշխանությունը իր անգրագետ կազմակերպված գործողություններով, պարտվել է իշխանությունը իր կողմից ճիշտ չգնահատված ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը և ուժերի և միջոցների ճիշտ չդասավորելով։ Մենք ունեցել ենք առաջի գծում 283 կիլոմետր կահավորված ինժեներական սարքավորումներ և միայն երկու վայրում մոտավորապես 20 կիլոմետրում է եղել ճեղքված մխրճում հակառակորդի կողմից։ Եվ մենք պարտավոր էինք, և ես համոզված եմ, որ կարող էինք այնպես անել, որ այդ մխրճված հատվածում հակառակորդը չկարողանար խորանալ, հատկապես լեռնահատարային պայմաններում։ Եվ այս պահին, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ իմ և ձեր բոլորի խոնարհումը արտահայտել արժանի հրամանատարների և անժանի զինվորների հերոսությունների առջև, այն մարդկանց, ովքեր որ իրենց քաջագործություններով այնուամենայնիվ պաշտպանել են և պահպանել են մեր ժողովրդի արժանապատվությունը, և եթե այսօր էլ հանկարծ անհրաժեշտություն լինի, անկախ ինչպիսի ղեկավարությունը, նրանք կարողանալու են մեր երկիրը պաշտպանել, բայց օգտվելով առիթից, երկու հանգամանքի վրա եմ ես ուզում ձեր ուշադրությունը դարձնել։ Սիրելի հայրենակիցներ, ես կառավարման համակարգում երկարատև փորձառություն ունեմ, և բոլոր ուղություններից կարող եմ խոսել, պարտավորվում եմ կամ այսպիսի հանդիպումների, կամ նաև ֆեյսբուքյան և սոցիալական ցանցերում մշտապես կիսվել, այնպես ինչպես կիսվել եմ ձեր հետ։ Ես այսօր
քաղաքական կուսակցության անդամ չեմ, բայց այն մարդկանցից եմ, որը որ մտահոգ է եւ ուզում է, որ Հայաստանում փոփոխություն լինի, որտեղ փոփոխություններն են, որոնք որ հիմք են հանդիսանում զարգացման համար, փոփոխություններն են, որոնք որ քաղաքական տարբեր կուսակցությունների, տարբեր էլիտաների փոփոխությամբ հենվելով նախկինում դրականի կատարված աշխատանքի եւ նաեւ բացասականի վրա իրենց առօրյա գործունեությունն են ծավալում երկիրը առաջ տանելու համար։ Առաջին հանգամանքը 2018 թվականին, երբ տեղի ունեցավ այս իշխանապողությունը, մենք բոլորս այլ նպատակ ունեինք։ Մենք բոլորս աջակցում էինք նրա համար, որ զարգացման հիմքը փոփոխություններն են։ Եվ մենք ակնկալում էինք գաղափարական աշխատանքի, եւ նաեւ այսօրվա իշխանությունները այս 30 տարվա փորձից ելնելով կարող էին տեսնել այն դրականը, որ եղել է Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն մենք ստեղծել ենք, ունեցել ենք անկախ պետություն, Արցախյան ազատամարտ, հաղթանակ, պետության բոլոր իշխանությունների բոլոր թևերի կայացում, համակարգային գործունեություն։ Մենք տարբեր ժամանակահատվածներում ուրախացել ենք, ասենք, հաջողությունների մեր գյուղատնտեսության ոլորտում, ասենք, արդյունաբերության մեջ։ Նույնիսկ այսօրվա իշխանությունները գնացել տարբեր գործարաններում կանգնել են եւ հպարտացել են։ 2.5 տարվա մեջ այդ ամեն ինչը կառուցվեց։ Իհարկե ոչ, մենք հպարտացել ենք մեր բանակով, 2.5 տարվա մեջ այդ բանակը կառուցվեց։ Մեր համատեղ ջանքերով այս 30 տարվա պատմության մեջ ենք մենք կառուցել բանակը, բայց մեր բանակի կառուցման ակունքներում մեր բազմադարյա պատմական փորձն է, մեր զորավարների տաղանդն է, մեր ֆիդայի ինքերների, ազատամարտիկների, երկրապահների զորու գիշեր եւ այսօրվա նաեւ բանակի դրամանատարների եւ զինվորների գործունեությունն է։ Այսինքն մենք եթե ուզում ենք տեսնել հաջողություն, մենք կարող ենք տեսնել, բայց եթե միայն ուզում ենք տեսնենք բացասական, մենք փորձում ենք ոչնչացնել այն բոլոր դրականը, որ այս 30 տարիների ընթացքում տեղի է ունեցել։ Եվ ինչ մենք տեսանք? Քաղաքական շանտաժներ, հետապնդումներ, խմբակային պլանների, նպատակների իրականացում։ Այս ժամանակահատվածում այսօրվա իշխանությունները ունեին իրենց անցած ճանապարհին առաջին, երկրորդ, երրորդ նախագահների գործունեությունը, եւ նրանք կարող էին տեսնել եւ դրականը, եւ բացասականը, եւ համապատասխան հետեւություններ անեին։ Մենք ձախողեցինք արտաքին քաղաքականությունը, խնամի ծանոթ բարեկամ գաղափարով նշանակումները այս ժամանակահատվածում ավելացել են, հարգելի հայրենակիցներ, աննպատակ անփորձ մարդկանց նշանակումները ավելացել են այս 2.5 տարվա ընթացքում։ Եվ ես նաև տեսել եմ կառավարման փորձ ունենալով, մարդկային ռեսուրսների կառավարման մեջ չեն կարող մանրախրթիր մարդիկ լինեն պետության ղեկավարներ, իսկ մանրախնդիր են միայն անփորձները, փորձառու մարդիկ են լինում մեծահոգի, որոնք որ շանս են տալիս բոլորին զարգանալու։ Տեսեք ինչ է կատարում, ազատ խոսքի իրավունք ունի յուրաքանչյուրը, հենց մեկը մի հատ ազատ խոսք ասեց, միանգամից մեր իրապահ մարմինները կանչում են տարբեր իրավական գործընթացների մեջ ներառելու համար։ Մեզ պետք են փորձառու մարդիկ, իսկ այդ փորձը հենց այնպես չի առաջանում, այդ փորձը 2.5 տարվա ընթացքում չեն ստեղծում, չեն ունենում։ 2.5 տարվա ընթացքում միայն կարելի է փոխադրվել բարձրագույն ուսումնական հաստատության երրորդ կուրս։ Մենք գործ ունենք շատ դեպքերում երրորդ կուրսի ուսանողների հետ, բարձր հարգանք տածելով
նաև մեր երիտասարդների, ուսանողների, բայց ես գտնում եմ, որ փորձը, երիտասարդությունը պետք է համադրվի փորձի հետ միասին, հարգելի հայրենակիցներ։ Ինչու ես անդրադարձա սրան, անդրադարձա նրա համար, որ փոխանակ հենվենք դրականի եւ մեր տունը կառուցելու համար այն հիմքի վրա հենվենք, որը որ կա։ Մենք փորձել ենք զրոյացնենք այդ ամեն ինչը, մենք զրոյից ենք սկսում, հինը նորի բաժանվելով, չհասկանալով, որ միջազգային փորձն է, երբ որ քաղաքական էլիտաները մեկը մյուսին փոխելով, մեկը մյուսի դրականի եւ բացասականի վրա, նաեւ բացասականից սովորելով կառուցում են ապագան։ Եվ այդ ամեն ինչի հիմքը հետեւյալն է. Ես ինչու պետք է լռեմ, երբ որ իմ մարտական ընկերների, կառավարության իմ բոլոր մնացած ընկերների կատարած աշխատանքը, նույնիսկ եթե թերություններ ունեցել ենք, կատարած աշխատանքը այս 30 տարվա ընթացքում պետք է զրոյացնեն, ինչու մենք պետք է լռենք, հարգելի հայրենակիցներ։ Եվ այդ ապիկար, անտաղանդ, անգրագետ աշխատանքի արդյունքում է, որ նույնիսկ այս 2.5 տարի աշխատանքի մեջ ունենալով նաև որոշակի դրական բաներ, նրանք չեն կարողանում այդ դրականը գեներացնել մեր ժողովրդի մեջ, ներկայացնել մեր ժողովրդին։ Հիմա նայեք, տեսեք, մենք ելույթներ են ունենում մեր գործընկերները հակառակ կողմի, իշխանության, եւ ովքեր որ պաշտպանում են իշխանության, ասում են, ձգտում են իշխանության։ Մենք իշխանության չենք ձգտում։ Մենք, եթե նույնիսկ ժամանակավոր այս իշխանությունը, ժամանակավոր կառավարությունը գա իշխանության, որևիցե մի հետապնդում չի իրականացնելու, եթե դուք անփորձ լինելով բազմաթիվ թերություններ եք թույլ տալիս, խոսքս այսօրվա իշխանություններին է վերաբերվում, բայց փորձառու մարդիկ գալով իշխանության, անկասկած մանրակրկից զննելու են նաև իրենց կատարած թերությունները եւ իրենց պատվի համար նույնիսկ այդ թերությունները թույլ չեն տալու։ Այս անգրագետ ղեկավարումն է, որ բերել է այս պարտության։ Ես չէի խոսի նաև մյուս հանգամանքի մասին, եթե ես չտեսնեի պարտությունների, զաքողումների շարունակականությունը, հարգելի հայրենակիցներ։ Այսինքն, ոչ թե պատերազմում տարած պարտությունն է միայն մեզ համոզմունքի բերում, որ այս իշխանությունները պետք է փոխվեն, այլ նաև նրանց ոչ արդյունավետ կառավարումն է բերում նրան, որ այսպիսի պարտությունները շարունակական են լինելու, եւ պետք է մեզ փորձառու մարդիկ։ Ես պաշտպանում եմ Վազգեն Մանուկյանի թեկնածությունը, քաղաքական որևիցե մի գործունեություն չծավալելով։ Այդ ինչքան եղավ անփորձների մի թիմ, որ կարողանում են այսօր ղեկավարել եւ քննադատեն, եւ Վազգեն Մանուկյանը չկարողանա նրանց նման ղեկավարել կամ նրանցից ավելի լավ ղեկավարել։ Ում ինչի հետ ենք համեմատում, հարգելի հայրենակիցներ։ Իսկ այդ պարտությունների անհաջողությունների շարանը շարունակվում է։ Տեսեք, այսօր սահմաններ են գծվում Սյունիքում, վաղ այդ նույն սահմանները, այդ նույն պարտադրումը հակառակորդի կողմից, Ադրբեջանի կողմից լինելու է մյուս մարզերում։ Չկա որևիցե մեկը, որ հուշի այսօրվա ղեկավարությանը, որ դելիմիտացիան եւ դեմարկացիան այդպես չի իրականացվում, երկու գաղափար գոյություն ունի։ Դելիմիտացիա, դա նշանակում է աշխատել քարտեզի վրա եւ նշել այն սահմանը, որը որ դու ես ցանկանում, բայց դրա համար գոյություն ունեն պայմաններ։ Այդ պայմանները խաղաղ գործընթացներն են, այդ պայմանները հակառակորդի հարևան պետության հետ պայմանավորվածությունն է եւ հարևան պետության կառավարության հետ խառը հանձնաժողովի ստեղծումն է։
Այդ խառը հանձնաժողովն է, որ պետք է տեղը ուսումնասիրի, քարտեզի վրա գրի, գծի այդ ամեն ինչը, որից հետո դա պետք է հավանություն ստանա կառավարության կողմից, որից հետո պետք է անցնեն դեմարկացիայի գործընթացի, այսինքն քարտեզի վրա գծագրածը աշխարհագրական մակերևույթի վրա տեղադրելը, դրա համար նորից պետք է ստեղծվի խառը հանձնաժողով, եւ այդ խառը հանձնաժողովը նորից տեղում պետք է աշխատի, եւ վերջին փուլը արդեն սահմանները գծելուց հետո պետք է գան համապատասխան համաձայնության, հաստատվեն պետությունների կողմից, եւ որից հետո արդեն սահմանային համապատասխան սարքավորումներ, ասենք լարային արգելափակոցներ, չգիտեմ, սահմանային սյուներ, բուրգեր տեղադրեն, եւ եթե հետագայում տարիների ընթացքում դրանք խախտվում են, ապա գոյություն ունի ռեդեմարկացիա հասկացությունը, այսինքն նորից վերանայվում են եւ տեղադրում են այդ սահմանային բոլոր պարագանները. Ինչ է տեղի ունեցել մեզ մոտ? Հակառակորդը որտեղ ուզում գալիս կանգնում է եւ ասում է, սա մեր տարածքն է, այդ որ պետության, որ համաձայնության, ինչպիսի խաղաղ պայմանների համաձայն է դա տեղի ունենում? Չէ որ այդ խաղաղության պայմանները չկան, եւ մենք կարող ենք եւ պարտավոր ենք այն դիրքերը, այն բարձրունքները, այն սահմանային մոտ շփման գծերը, որոնք որ մեր համար անվտանգություն են պարունակում, դրանք կարող ենք հետաձգել, բանակցել, ինչու ենք մենք արագ հապճեպ գնում դրան, թող կառավարությունը, այս շենքի մոտ նստած մարդիկ գան ժողովրդին բացատրեն, չգիտեմ, անմիջական շփման պայմաններում չեն ուզում բացատրեն, գրավոր թող բացատրեն, ինչի համար են այդ ամեն ինչը հապճեպ անում, մենք ինչա հակառակորդի առաջ ամբողջությամբ ենք ծնկի եկել, այդպես չի, այդպես չի, տարիներ առաջ այդպիսի զորահանդեսներ մենք Ստեփանակերտում ենք անցկացրել, եւ ես համոզված եմ, եւ Հայաստանում, եւ Երևանում, եւ Ստեփանակերտում այդ ամեն ինչը լինելու է, ուրեմն գալիս ենք մենք այնպիսի եզրակացության, որ այս շարունակականությունը թերությունների կառավարման անգրագիտությունը շարունակելու, չբացառելու համար պետք է այսօրվա իշխանությունները փոխվեն, անկախ որևիցե մեկի անձի նկատմամբ հարգանք կամ ոչ հարգանք չտիրապետելուց, հարգելի հայրենակիցներ, մի քիչ երկար եմ ասում, բայց կոչ եմ անում բոլորիդ, լինենք այստեղ հրապարակում, լինենք քաղաք Երևանի մարզերի համայնքների տարբեր հրապարակներում կամ տարբեր շինություններում, այսօրվա եղանակային պայմաններից ելնելով էլ կոչ եմ անում բոլոր համայնքներում, բոլոր կազմակերպություններում, թեկուզ ինքնուրույն հավաքվել եւ ձեր տեսակետը արտահայտեք, մենք ուզում ենք թույլ կառավարում, մենք ուզում ենք կառավարում, որը որ կարճած է միայն աթոռից, միայն իրենց այդպես անվտանգությունն ու իրենց հարմար ողականությունն են ապահովում, ուզում ենք թե ոչ, միանշանակ չենք ուզում, այս իշխանությունները երբ եկել են իշխանության, հարգելի հայրենակիցներ, նրանց թվացել է, թե աթոռին նստելով, մեքենա ունենալով, չգիտեմ, շենք շինությունում աշխատակիցներ քարտուղարուի ունենալով, գործը հալած յուղի կամ մեղրի պես գնալու է առաջ, իրենք պետք է հասկանան, որ զոր ու գիշեր քրտնաջան աշխատանք է պետք հաջողություն հասնելու համար, այն էլ մեկընդմերթ, այնպես է ստացվում, աշխատում ես, հաջողություններ ես հասնում, ինչ որ մի թերության պատճառով նորից ձախողվում է եւ նորից զրոյից պետք է սկսես աշխատել, այսինքն գիշեր չերեք քրտնաջան աշխատանք է պետք, հենց այնպես նստել, ասել ես եմ որ կամ, սա իմ պաշտոնն է որ կա, չգիտեմ, եւ այլն, սա ենք մենք, սա է մեր թիմը, այդպես չի լինում, գիշեր ցերեք քրտնաջան աշխատանք է պետք հանուն Հայաստանի եւ հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի միասնության, մեր գաղափարը պետք է լինի, ծառայում եմ
Հայաստանի Հանրապետությանը, դրա համար ես առաջարկում եմ, մեր խնդիրը Հայաստանի զարգացումն է ամբողջ սփյուռքի հետ միասին, բայց Հայաստանը պետք է լինի այն ողնաշարը, այն կենտրոնը, որի շուրջը բոլորը պետք է համախմբվեն։ Մանավանդ այս պարագայում, երբ որ մենք ունենք տկարացած